մանայում ենք էկրանին, լավ, ու հերթով էլի կրկնում ենք, դե գնացինք, ինչ է, երջիկ, երջիկ, կողքին, աղող, շատ լավ, յոգուրտ, գուրտ, յոգուրտ, կոշիկ, բայց ճիշտ է, որ էստեղ են դրել այն, չէ, այո, ճիշտ չէ, նկարելուկ, նկարելուկը այն է, որ մենք օգտվելով նկարներից պետք է կազմենք բառ, ավիսա ինչ է? Մատ, մատ և նա կարթա, ի, հիմա միասու իրար, մատ և անի, միասին ինչ կլինի? Մատանի, մատանի, տեսենք մատանի այստե, մատանի, երբ մայրիկը տխուր է լինում, հոգնած է լինում, ինչ ենք անում, որ նրա տրամադրությունը մի քիչ փոխվի։ Երկում եմ և համբուրում։ Համբուրում, շատ ապտայո, իհարկե դրանից կարող է մայրիկի տրամադրությունը փոխվել,